Աղջիկը իջավ մեքենայից, ասեց հարգելի ծառայող, արի ասենք, որ լրատվականը կպատասխանի, այսինքն իրանք չգիտեն նաև, որ լրատվականը ոչ թե պիտի պատգամավորին պատասխանի, պետը պիտի պատասխանի և առնվազն նախարարը, որտեղ օրենսդիր իշխանության ներկայացուցիչ է այստեղ։ Ցուցում տրվել է, վստահաբար իրենք էդ էլ կատարում են, որովհետև տենց բան չեմ, ես չեմ էլ Ավտոմատ ռեժիմ կրկնում է նախադասությունը, ինչ հարց տալիս ես, ինքը նույն բանն է ասում։ Հələ հանգավորված է եկել։ Առաջին անգամն է, որ ռազմական ոստիկանության մեքենան վերահսկում է Սուրբ Աստվածածնի տարածքը և այն էլ ես այսպես նման բան չեմ հիշում, արդեն 2019 թվականից այստեղ ծառայում եմ, նման բան չեմ հիշում, էլի եմ կրկնում, բացառությամբ հնարավոր է այն դեպքերին, երբ որ մեծ միջոցառումներ են եղել այստեղ, հրավիրված են եղել, ասենք, բարձրաստիճան պաշտոնատար անձինք, հնարավոր է այդ դեպքում իրենք տարածքում չեմ տեսել, հնարավոր է ներքևում ծառայություն իրականացրել են, բայց այսպիսի բան աննախադեպ էր։ Ես չեմ հիշում։ Իսկ ինչ եք տարի է մտածում։ Բանակում եմ, այսպիսի բան չեմ Տեր Պսակ, ինչ եք մտածում, ինչի համար էր այս մեքենան այստեղ կայանվել, լույսը չբացված։ Ենթադրում եմ, որ վաղվանից չարագուշակ հրամանը մտնում է ուժի մեջ, իրենք պիտի խլվի այս եկեղեցին։ Այդքան հեշտ չի խլելը, խլելով որ բան չի, դա Մայրաթոռի սեփականությունն է եկեղեցին։ Դե գրավում են ժամանակավոր, այսպես օկուպացնում են։ Հնարավոր է նաև այդ ծրագրով, այդ սցենարը։ Այսինքն իրենք համարում են, որ եթե զորքն է այստեղ Հա, էլի, հա, մկրտությունների եթե արարողություն, մենք, այո, պատարագներ եկել են, անում, ուրեմն ուրեմն վերջ Պապիկյան Սուրենի սեփականությունն է։ Դուրս է գալիս այդպես։ Տեր Պսակ, ինչ է չարագուշակ հրամանը։ Կայացվեց։ Չէ, դուք չարագուշակ բնութագրեցիք։ Որովհետև դա վնասեց ոչ միայն եկեղեցուն, եթե իրենք պատկերացնում են, որ դրանով եկեղեցուն դրեցին այսպես անհարմար իրավիճակի մեջ, մենք մեր ծառայությունը ամեն դեպքում իրականացնելու ենք։ Եթե ոչ բանակում, ուրիշ տեղ հաստատ իրականացնելու ենք։ Այստեղ տուժում է ոչ թե բանակի վերնախավը, այլ տուժում է մեր հասարակ զինվորն ու սպան։ Ինձ համար ամենամեծ ցավը դա է, որ մեր զինվորը այլևս հոգևորականի հետ սերտ շփում չի ունենալու։ Մեր զինվորը այլևս բարի խորհուրդ չի լսելու հոգևորականից, չի լինելու մեկը, որի հետ ինքը կարողանա կիսվել, վստահել այդ մարդուն, չեն լինելու հոգևորականներ, ովքեր մեծ ու կանխեն մեծ, միջադեպերը։ Այո, մեծ ու մեծ իրենց ծառայության ընթացքին շատ ու շատ արատավոր երևույթները կանխելու պատճառ են դարձել։ Ինձ համար ցավը դա է։ Թե չէ մենք կանք չկանք, բանակը իր առաքելությունը հուսամ պիտի իրականացնի, չնայած մի քիչ արդեն այսպես բան է դարձել, բայց ամեն դեպքում անձնավորված չի այս վերաբերմունքը, այսինքն ինչ որ կոնկրետ անձերի, Տեր Ինստիտուտը Պսակի կամ Տեր ինստիտուտի դեմ է Պողոսի հետ կռվում, կապված հա։ չէր, այո, այլ թիրախավորված, ենթադրելի է նաև հակաեկեղեցական այս արշավի ծիրի մեջ այս որոշումը կայացվել։ Դրա համար ես համարում եմ չարագուշակ։ Տեր Պսակ, հակաեկեղեցական արշավի առաջին օրերից ահազանգեր հնչում էին, որ գնդերեցներին, զինված ուժերում ծառայող հոգևոր սպասավորներին հորդորներ են փոխանցվել միանալու այդ արշավին և մերժումներ են ստացվել։ Դրանք հերքվում էին կամ փորձ էր արվում հերքվել։ Այս պահին դուք ինչ կարող եք ասել։ Այդպիսի խոսակցություններ, զրույցներ, և շատերը համարում են, որ այս հրամանը պատճառն է նրա, որ մերժումներ են ստացել հոգևորականներից այդ արշավին միանալու։ Այս պահին, երբ արդեն կա հրամանը, ինչ կարող եք ասել, ինչ նախադեպեր եղել են զրույցների, ինչ բովանդակությամբ։ Վստահաբար ես հստակ եմ ասում, բոլոր համարյա թե բոլոր գնդերեցների հետ աշխատանք է տարվել։ Ո՞վ է կոորդինացրել այդ աշխատանքը և ինչ է պահանջել։ Եվ ում դեմքով է տարվել այդ աշխատանքը, տարբեր եթե աշխատանքը պաշտոնատար անձանց, բարձրաստիճան զինվորականների, ընդհուպ գեներալներ են հանդիպել մեր սարկավագների հետ, որոնց գործառույթի մեջ չի եղել բնականաբար այդ ամեն ինչը անել։ Ինձ հետ կոնկրետ որևէ մեկը չի, այսինքն ոչ թե որևէ մեկը չի հանդիպել, այդպիսի նախադեպ չի եղել, որ ինչ-որ բարձրաստիճան զինվորական ինձ ասի, վստահ իմանալով, որ իմ դիրքորոշումը հստակ է և չի փոխվի, բայց որտեղ որ ծառայել եմ, համապատասխան զորամասի հրամանատարը ինձ կանչել է, ասել է, այսպիսի հրահանգ կա։ Ինչպիսի հրահանգ։ Միանում եք վարչապետի բարենորոգչական ծրագրին, հստակ պատասխանել եմ, որ ոչ, որովհետև այդ բարենորոգչությունը կեղծ է, այդ բարենորոգչությունը այդպես չի արվում և չի արվում այն մարդկանց միջոցով, ովքեր կանգնած են այդ բարենորոգչության։ Եկեղեցին ինքը մշտապես և բարենորոգվել է, և պիտի բարենորոգվի։ Եվ հստակ պատասխան եմ տվել, որ ես հավատարիմ եմ այն ուխտին, այն երդմանը, որ տվել եմ Սուրբ Սեղանի առաջ, որպես հոգևորական, եւ հավատարիմ եմ այն նվիրապետությանը, Վեհափառ Հայրապետի գլխավորությամբ, ում տնօրինությամբ եւ օրհնությամբ ես որպես հոգևորական կայացել եմ, սովորել եմ, ծնվել եմ Մայր Աթոռում, հա, որպես զավակը հայ եկեղեցվո, եւ չեմ կարող ուրանալ։ Տեր հայր, ըստ փաստաբան Արա Զորաբյանի 40-ից ավելի հոգևորականներ ծառայություն են իրականացնում այս պահին զինված ուժերում։ 54 էր այդ թիվը, նվազել է։ Ինչու՞։ Դե զոհվեցին նաև։ Տեղեկություն ունեք 40-ից որևէ մեկը միացել է այդ այսպես կոչված բարենորոշչական ծրագրին։ Ինչպես ընդունված է այսօր թրենդային է ասել է, օդում կախված, ըստ օդում կախված լուրերի գիտեմ, որ մի քանի հոգի, մի քանի հոգու հաջողվել է իրենց միացնել։ Հա, բայց ճնշող մեծամասնությունը ի պատիվ ի փառս մեր գնդերեսների իրենք հաստատուն են մնացել իրենց հավատի, իրենց ուխտի, իրենց նվիրվածության մեջ։ Դեռևս հայտարարություններ չկան։ Երևի ամենա, այսպես ասած, կուռ կառույցն է եղել, որ որևէ կերպ չեն կարողացել ճաքեր մտցնել։ Տեր Պսակ, դուք ո՞ր թվականից եք ծառայում եկեղեցում։ Ես ամենահնաբնակներից եմ։ Ես Վեհափառ Հայրապետի տնօրինությամբ 2006 թվականից առ այսօր ծառայել եմ զինված ուժ, արդեն 20 Զինված ուժերում չէ, եկեղեցում առհասարակ ո՞ր թվականից եք։ Հա, եկեղեցում դե սովորել ենք 2002 թվականից ես բան եմ արել, հետո Այսինքն, երբ ներդրվում էր, հա, հոգևոր առաջնորդությունը զինված ուժերում, այդ ականատեսն եք դուք։ Այո, կար։ Ուզում եմ հարցնել, կհիշեք, այդ ընթացքում կային շրջանակներ, անհատներ, մարդիկ, ովքեր դեմ էին արտահայտվում բանակում։ Բացարձակ։ Մինչև այս իշխանության հայտնվելը ես չեմ հիշում որևէ դեպք, որ գնդերեցի ծառայությունը խոչընդոտվի։ Հակառակը, մշտապես խրախուսվել է եւ ամեն կարևոր վայրում, ամեն կարևոր միջոցառման, ամեն կարևոր հարցի շուրջ գնդերեցի կարծիքը եւ հաշվի են առել եւ իրենց ուրեմն այսպես ընդգրկել են։ Որևէ բան չի եղել։ Հակառակը, ես ավելին կուզեմ հիշել այդ լավ օրերը, ամեն տարի հունվար 28-ին մեծ միջոցառում էր կազմակերպվում Մայր Աթոռում։ Հրավիրվում էին բոլոր զինվորականները, մեծ ճաշկերույթ էր կազմակերպվում, շնորհավորանքներ էին հնչում։ Հանրապետական մաղթանք։ Այո, հանրապետական մաղթանք, Սուրբ Պատարագ էր մատուցվում, բացի այդ շքանշաններ էին հանձնվում, մեզ էլ որպես ծառայողներ բազմաթիվ շքանշաններ ենք ստացել։ Գնդերեցները մեծարվում են, նաև հիշում ենք, որ ռազմական շքերթի ժամանակ նրանք դուրս բերվեցին հրապարակ իրենց գնդով։ 2011 թվականին։ 2011 թվականին մեծ ոգևորությամբ, դա առաջի աննախադեպ բանն է, որ գնդերեցների խումբը, այսպես ասած, մասնակցեց եւ լուրջ ու որպես ռազմական ռեսուրս նաև։ Այո, այո, այո։ Լավ, մի այսպիսի հարց, նախ մենք հիշեցնենք մեր համաքաղաքացիներին ինչու ստեղծվեց գնդերեցների խումբը բանակում։ 2008, 9, 10, 11 թվերին մի շրջան, ծանր շրջան, բանակը սկսեց խոր ճգնաժամ ապրել եւ սպանություններ, ինքնասպանությունները ահռելի թիվ էին կազմում։ Իհարկե այսօր այդ թվերը շատ ավելի բարձր են, բայց աղմուկն է ավելի թույլ, որովհետեւ քաղաքական աղմուկն է շատ ավելի բարձր։ Այդ ծանր վիճակագրության ժամանակ որոշում կայացվեց, որ պիտի գնդերեցները լինեն բանակում, որպեսզի նրանք կարողանան կանխել ինքնասպանության, սպանության փորձերը, որտեղ այդ լարումը, ներքին լարումը պիտի իրենք նաև թուլացնեն։ Հիմա այս ամբողջ տարիների աշխատանքը փաստացի արդյունք տվեց, բայց հիմա այդ սպանությունները շատ են եւ կարծես թե չի վախենում բանակի իշխանությունը կամ քաղաքական իշխանությունը, որ ավելի կխորանա ճգնաժամը, մանավանդ պարտված բանակում։ Ինչու դուք խանգարեցիք միայն հակաեկեղեցական այսպես շարժման պատճառով դուք դուրս բերվեցիք, ռիսկեր չկա, որ կսկսեն նաև քաղաքական կեղտոտ լոզունգներ ձեզ կապել, օրինակ ձեզ ասել, որ դուք ագենտներ եք, տեսել եք, մենք Վեհափառ Հայրապետի մասին նույնիսկ այդպիսի լկտի ձևակերպումներ ենք լսում, օդում կրակած։ Եվ հետո դուք ասում եք, որ չի բացառվում մի քանիսը արդեն միացել են։ Այս մի քանիսի ձայնը դեռ չի լսվում։ Ինչու՞ չեք կարողացել դիմադրել դուք ներսում, որպեսզի այդ մոլորությանը չմատնվեն։ Հայտարարություն դրա հոգևորականներից մեկի հայտարարությունը ես համացանցում հանդիպեցի, մեկինը տեսել եմ։ Ինքը պաշտոնապես հայտարարեց, որ միանում է բարենորոգչական այս չակերտավոր բարենորոգչական ծրագրին։ Անշուշտ, բայց ես ավելի առաջ կգնամ, ավելի հետ կգնամ, ներողություն։ 97 թվից է հոգևոր առաջնորդությունը ձևավորվել, դեռևս երջանկահիշատակ Գարեգին Առաջին եւ այն ժամանակվա պաշտպանության նախարար լուսահոգի Վազգեն Սարգսյանի հուշագրով, որով պետությունը հասկացավ, որ ինչպես մյուս զարգացած երկրների բանակներում է, այնպես էլ հայոց բանակում կարևոր է հոգևորականի մշտական ներկայությունը։ Եվ ձևավորվեց առաջնորդությունը, իհարկե սկզբնական շրջանում բնականաբար ինքը նոր-նոր քայլեր էր անում, բայց այսօր առաջնորդությունը արդեն կայացած կառույց էր, ցավոք ես անցյալով եմ խոսում, բայց հույս ունենամ, որ դեռևս ամեն ինչ կորած չէ։ Եվ ճիշտ եք նշում, այո, մեր գնդերեսները շատ ու շատ արատավոր երևույթներ կանխեցին։ Իմ փորձառության մեջ ես կարող եմ ասել, ինքնասպանության դեպքեր են կանխվել, ինքնախեղման դեպքեր են կանխվել, էլ չեմ ասում, այնպիսի արատավոր երևույթներ են եղել, որոնք գնդերեցի ներկայությամբ եւ իր ջանքերով կանխվել են եւ դադարեցվել են։ Մի փոքր էլ նաեւ ուրիշ բան ասեմ, մեր ջանքերով նաեւ ընտանիքներ չեն քանդվել։ Ու հիմա այս արժեքների պահելը փաստորեն խանգարեց։ Եմ ասում։ Սպաներ են եղել, որոնց ընտանիքները փլուզման, քայքայման եզրին են, հոգևորականի ներկայությունը, նրանց հետ աշխատանքը այդ ամեն ինչը կանխել է։ Լավ, գործարք էր առաջարկում ձեզ, թե ընդամենը առաջարկում էին միանալ, որտեվ կա կասկած, որ մինչև 5 միլիոն դրամ են առաջարկել, նույնիսկ մենք ունենք կարգալույծերից մեկին, որպես օրինակ, որտեվ գեղեցիկ տուն է կառուցում, եւ մի քիչ կասկածելի է թվում 4 տարվա։ Ես թվերի մասին չգիտեմ, ինչ որ թվեր են առաջարկել թե չէ, բայց դրամական բավարարումներ բավականին մեծ, այդպես որ լավ կլինի, ինձ չեն ասել, բայց մեր տղաներից, այդպես տղաներին այդպեսի առաջարկ եղել է, որ հեսա որ դուք միանաք մեզ, եկեղեցին հա, բանը, ձեզ բարձր աշխատավարձ կլինի, կօգտվեք այն բոլոր արտոնություններից, որ զինվորականները ունեն, հիպոթեկով տուն, չգիտեմ, էս։ Իհարկե տղաները վստահաբար մերժել են, բայց եղել է առաջարկ, ինչի՞ չէ։ Բայց պիտի ասել ճշմարտությունը։ Ստացվում է գեներալներն են միացել նաև Դե մարդիկ եմ ասում, որ որոնց գործառույթը լրիվ ուրիշ բան էր, լծված են եղել գնդերեսներին համոզելու կամ ստիպելու կամ այսպես ասած մանիպուլյացնելու, որպեսզի միանան այդ շարժմանը։ Իսկ շանտաժի գինը ինչ է եղել։ Օրինակ, եթե ոչ, ապա ինչ։ Եթե ոչ, ապա տեսանք։ Այսինքն սրա մասին էլ էր ակնարկվել։ Ես ակնարկներ չեմ լսել, բայց ենթադրելի էր, որ այդպես, եթե մեզ հետ չեք, ուրեմն մեր դեմ եք։ Լավ։ Տեր հայր, հակաեկեղեցական արշավի դրսևորումները բանակում այլ որևէ օրինակներ ունեն։ Օրինակ, ես հիշում եմ ծառայության տարիներին աղոթում էինք ճաշից առաջ, Աշոտ Բագրատունու մինչև վերջին պահը այդ ամեն ինչը իրականացնում են, հիմա չգիտեմ կանեն թե չէ։ Աղոթքը ճաշից առաջ, խաչը համազգեստին, այդ ի դեպ նոր համազգեստով սահմանվում է, այդ խաչը կրելու են։ Չեմ կարող ասել։ Այդ համապատասխան մարդուն պիտի հարցնել, ով Դուք տեղեկություն չունեք։ Ես տեղեկություն չունեմ։ Եթե վերադառնանք եկեղեցուն, հիմա Սուրբ Աստվածածին եկեղեցին, որտեղ բանակը պատարագում է, բանակը մկրտվում է, այս ընթացքում ինչ եք մտածում, եկեղեցին կհաջողվի գրավել, ի վերջո դուք այստեղ նշանակված եք հոգևոր ծառայության եւ կարգալույծ կմտցվի եւ կպղծվի նաեւ այս խորանը։ Ջան, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ ցավալի հանգրվանին չառնչվենք եւ դրան առաջ չկանգնենք, բայց չեմ կարող ասել ինչ զարգացում։ Կոչ ունեք քանաքեռցիներին, Զեյթունի բնակիչներին, երևանցիներին, եկեղեցին իրենցն է նաև, սա միայն զինվորականների համար չէր, մենք համայնք ունենք, նաև հավատացյալներ են գալիս, որոնք մասնակցում են Սուրբ Պատարագներին, եւ ընդհանրապես իմ կոչը մեր ժողովրդին է, սիրելիներս, միայն խոսքով չլինենք հավատացյալ կամ քրիստոնյա։ Քրիստոնեությունը գործ է։ Ինչպես որ Հակոբոս առաքյալն է նամակում ասում, հավատը առանց գործերի մեռած է։ Եթե միայն պիտի խոսքերով հավատանք, դառնում է, որ կեղծավորություն ենք անում ու փարիսեցիներից չենք տարբերվում։ Քանի քահանա է մեր Սուրբ Աստվածածնում ծառայում։ Աստվածածնում մոտ մի 5 քահանա մշտական գալիս են պատարագների, մասնակցում են։ Ես տեղեկություն ունեմ, Պապիկյան Սուրենը երբեք այստեղ չի եղել։ Այո։ Երբեք չի պատարագել։ Հավաստի է։ Ահա, պատմության ուսուցիչը բազում են եղել մեր առաջնորդի կողմից, պաշտոնական հրավերքներ, գեղեցիկ հրավերքներ, տոներին, տաղավար տոներին մասնակցելու, բայց ինքը ներկա չի եղել։ Մի քանի անգամներ գլխավոր շտաբպետն ա եղել։ Հա, նույնիսկ ինքը մի քանի անգամ։ Հա, այտենց մշտական մասնակցություն որևէ մեկը։ Այսինքն զորքը միայն հրամանատարի հետ է գալիս։ Հա, բանը, զորամասից գալիս էին, մասնակցում էին պատարագին, սուրբ հաղորդություն էին ստանում, մենք ստեղ մկրտություններ ենք արել, իհարկե կուզեմ, որ նույն մարդիկ, ովքեր այսօր լծված են հոգևոր առաջնորդությունը քանդելու գործին, ներողություն բառիս համար, հիշեն, որ իրենց երեխաների մկրտությունները, իրենց պսակադրությունները արել են այդ նույն մարդիկ, ում հիմա բանակից դուրս են դրել։ Կարծում եք բանակի զինվորները ցույց կտան վերաբերմունք, այդ համարձակությունը կունենան։ Չեմ կարող Կամ սպայական կազմը չեք նկատել երբևէ, որ դիմադրություն ցույց տա։ Ես չեմ էլ ուզի, որ մեր բանակը խառնվի այս ամեն ինչին, որովհետև բանակի գործառույթը լրիվ ուրիշ բան է, բանակը իր առաքելությունը ունի եւ աղոթում եմ առ Աստված, որ իր առաքելության մեջ մեր բանակը, մեր զինվորը, մեր սպան հաստատուն լինի։ Իսկ ինչ արձագանք ունի լուրը երեկվա հրամանի հետ կապված։ Ոգևորված են բանակում, դուք դե շփվում եք, ծառայող ծանոթներ ունեք, ոգևորված են այդ լուրից, տարակուսած են, Ում հետ որ ես առիթ եմ ունեցել զրուցելու, նու նախկին զինվորականներ, նաև եւ հիմա էլ ծառայողներ ափսոսանք են հայտնում, ասելով, որ ափսոսում ենք, որ այդպես եղավ, բայց նաև վստահաբար ասում են, մեր ձեռքը որևէ բան չկա, օրենքը հրամանի տեսքով իջել է եւ այդ հրամանը ես ինքս եմ տեսել։ Մայրաթոռը զրույցներ եղել են ձեր հոգևոր հայրերի հետ, ինչ դիրքորոշում ունի, ինչպես են Վստահաբար Մայրաթոռը հանդես կգա հայտարարությամբ, ես հավատում եմ, որ եւ վստահ եմ, որ Վեհափառ Հայրապետը տնօրինություն կանի եւ հայտարարությամբ հանդես կգա տեղեկատվական համակարգը, բայց չեմ կարծում, որ սառույցը տեղից շարժվի, որտեվ մարդիկ հստակ որոշումը արդեն Պետությունը ամբողջ ռեսուրսներով լծվել է եկեղեցու դեմ։ Սա էլ մի միջոց է ըստ իս հակաեկեղեցական այդ արշավի եւ Վեհափառ Հայրապետի վրա ճնշում գործադրելու, որովհետեւ նորից եմ կրկնում, ժողովուրդ ջան, զինված ուժերի հոգևոր առաջնորդությունը որպես կառույց եկեղեցվո մեջ նաև ամենակայացած կառույցն էր եւ ամենակուռ կառույցն էր, ամենակուռ։ Ինքը այնպիսի գործառույթներ էր իրականացնում։ Այդ նույնը կարող եք հարցնել այնպիսի կոմպետենտ մարդկանց, ովքեր առնչվել են գնդերեցի հետ։ Խնդրեմ, պետության միջոցներն են փոշիացնում, այսպես ձեզ վերահսկելով։ Ամբողջ օրը ֆիլմիացված փաստորեն մեքենան այստեղ կայանի։ Մենք Սուրբ Աստվածածնի բակում ենք, որտեղ զինվորներն են աղոթում եւ պատարագում եւ այստեղ իրենց մկրտության արարողություններն են տեղի ունենում եւ ահա ռազմական ոստիկանության մեքենան է հայտնվել առավոտ կանուխ այստեղ, քահանաները անհանգստություն ունեն եւ վստահաբար կապում են նրանց ներկայությունը օկուպացիոն հնարավոր պլանի հետ, իսկ հիմքերը, ինչպես հիշում եք, հենց երեկ դրվեցին, պաշտպանության նախարարը հրաման է ստորագրել եւ դուրս բերվեց 20 եւ ավել տարիներ այնտեղ հիմնադրված, բանակում հիմնադրված եւ գործող քահանաների ստորաբաժանումը բանակից եւ ահա մեր քահանաները ոչ միայն բանակում այլևս անելիք չունեն, նրանք հարկադրում են, որ այս գեղեցիկ եկեղեցում չլինեն։ Ենթադրվում է, որ վաղը մի գրոհ կպլանավորվի այս եկեղեցու վրա, իսկ Պապիկյան Սուրենը, որը պատմության մասնագետ է, ուսուցիչ էր եւ այսպես քայլ ձիով հասավ պաշտպանության նախարարի պաշտոնին հեղափոխության ուժով, նա փաստորեն այս եկեղեցում մեկ անգամ ոտք չի դրել, նա միայն մասնակցում է ֆեյք ծեսերին, որտեղ կարգալույծ քահանաներն են Փաշինյանի համար քաղաքական ծեսեր անում եւ քարոզարշավ նախընտրական շրջանում։ Ռազմական ոստիկանության ծառայողը անգիր արած տեքստով ոչինչ չեմ ասի, չեմ ուզում ասել, այսպիսի մոտեցումով մեզ արձագանքում էր, թույլ չտալով, որ ավել հարցեր տանք, անգամ օրենսդիր իշխանության ներկայացուցչին Գառնիկ Դանելյանին եւ Տեր Պսակին նա որևէ հարցի չպատասխանեց։ Քահանաներն այստեղ են։ Իսկ ռազմական ոստիկանության մեքենան բենզինը այսպես օգտագործելով պիտի առավոտից գիշեր հսկի եկեղեցին, ումից, ինչից, ինչի համար հայտնի չէ։ Եկեղեցին այսօրվանից իրանք երևի թե իրենցն են համարում։ Տեղի բնակիչները մեզ հետ զրույցում ասացին, որ իրենք այսպիսի բան չեն տեսել։ Ծառայողը փորձում էր մեզ խաբել, թե իբր նախկինում էլ այսպես եղել, բայց նաև վկայեցին մեր հոգևոր հայրերը, որ երբեք ռազմական ոստիկանության, այսինքն պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի ենթակա ծառայության մեքենան այստեղ չի գտնվել։